գնահատականս դրական է, առավել ևս լրատվությունը, որը բացի սովորական լրատվությունից անջատվում է նրանով, որ նաև բավականին տեղեկություններ ենք ստանում Սփյուռքում կատարվող գործողությունների մասին, առավել ևս հաղորդաշարեր կան, որոնք ազգային հենք են իրենց մեջ ապահովում, բնականաբար վերլուծություններին մասնակից եմ դառնում, բավականին սպասումով եմ հետևում Վարդան Օնանյանի հաղորդաշարին, այնպես որ դա մեր այն հեռուստաընկերություններից մեկն է, որը պիտի ասել, որ ազգային և ազգայնական հենք ունի։ Իսկ ես ներկայացնում եմ նաև ազգային պահպանողական կուսակցությունը։ Հաճույքով եմ դիտում։